եւ քանի որ խոսքը այսօր մենք դատական համակարգին է վերաբերվում, այս առիթը օգտագործելով ես անդրադառնում եմ նուրբ թեմայի, որի մասին ես աշխատում եմ շատ չխոսել կամ ընդհանրապես չխոսել, բայց այսօր հաշվի առնելով ժամը 13-ին քննվելու է զոհված հերոս տղերքից մեկի մոր Գայանե Մարտիրոսյանի կալանավորման միջնորդությունը, ես շատ ու շատ հանգամանքներ ու փաստեր հաշվի առնելով բոլոր կողմերին, այդ թվում մեղադրող կողմին կոչ եմ անում զերծ մնալ կալանավորումից, և հերթական անգամ բոլոր քաղաքական ուժերին կոչ եմ անում հերոս տղերքի ծնողներին չդարձնել, չուղորդել այլևալ նպատակներով և նրանց կողքին կանգնել ոչ միայն այն ժամանակ, երբ որ միջադեպեր են լինում, այլ միշտ, որ իրավիճակը չհասվի այս կետին, որ հուզական վիճակում գտնվող ծնողներին չհասնեն այն վիճակին, որ նման տհաճ ու անցանկալի միջադեպեր լինեն։ Ես գիտեմ, որ իմ խոսքը հերթական անգամ օգտագործելու են այլևալ նպատակներով, բայց ես կրկնում եմ, անբարոյականություն է օգտվել զոհված հերոս տղերքի ծնողների հուզական վիճակից. Նույն կինը, որը այսօր հայտնվել է այդ վիճակում, միայնակ պահել, չարչարվել, մեծացրել է իր որդուն, և բնական է, որ ինքը կգտնվի շատ բարձր հուզական վիճակում, և նրա կողքին լինելու փոխարեն նրա պահանջները նորմալ ուղղորդելու փոխարեն պետք չէ նրանց դրդել կամ հասնել այն վիճակին, որ այսպիսի անհասկանալի, անընդունելի ու բոլոր ծնողների անունից եմ ասում, շատ-շատ ծնողների, որ սա մեզ էլ շատ անցանկալի վիճակի մեջ է դնում։